Բարևձեզ, Արևմտյան Հայաստանի հեռուստաընկերության հերթական լուրերն են։ Անդրանիկ Աբրահամյանը հաղթանակ տարած է Ֆրանսիայի բարձրագույն ծանրամարտի աղմկալի առաջնության մեջ։ Հունիս 15-ին կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 3-րդ գումարման 4-րդ նստաշրջանը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը նոր օրակարգով, Շողեր Բիլեմջյանի ելույթը, Իսրայելի զինված ուժերուն կողմէ կատարված ռմբակոծության հետևանքով Բայթում տեղի ունեցած է հայկական ալիք օրաթերթի խմբակրության մոտ։ Ցեղասպանագետները անդրադարձած են հայ ժողովրդին դեմ իրականացված ցեղասպանության, պատմական, իրավական եւ մարդասիրական երեսներուն, Փառք եւ Հարքան 20 գաղաղաններուն, Շաբին Կարահիսարի մանուշակագույն ծաղիկները, Սայաթ Նովա, ժողովրդին սիրտն ու լարախաղաց հոգին։ Թունգերկ Ֆրանսա 2025 թվական հունիս 14-15 Ֆրանսիայի Ծանրամարտի Ֆեդերացիոնի կողմէ կազմակերպված Ֆրանսիայի բարձրագույն մեծահասակներու առաջնություն 2025-ը տեղի ունեցավ Թունգերկի մարզադաշտին մեջ համախմբելով երկրի լավագույն ծանրորդները։ Մրցում այս տարի ուներ նաև հոբելենական բովանդակություն։ Նշվեցավ Ռոզենդալի Ծանրամարտի 100-ամյակը։ Մրցաշարը առանձնացավ հզոր մասնակցություններով։ Իսկ ամենանշանակալի լուրը դարձավ մեր հայրենագից Անդրանիկ Աբրահամյանի փայլուն հաղթանակը։ Ան ներկայացնելով Athletic Club Saint Marcelin ակումբը մասնակցեցավ 67 կիլոգրամ քաշային գարկին եւ ընդհանուրին մեջ բարձրացուց 250 կիլոգրամ արձանագրելով փայլուն արդյունքներ եւ շահելով ոսկե մեդալ։ Այսպիսով հասնելով Ֆրանսիայի Ախոյանի Դիտրոսին նախադեсված պատվո հարթակի կակատնագետին։ Անդրանիկ Աբրահամյանի ելույթը արժանացավ բարձր գնահատանքի թե մասնակիցներուն եւ թե հանդիսադեսին կողմէ։ Կշնորհավորենք Անդրանիկ Աբրահամյանին այս հաղթանակին արդիվ, նոր հաջողություններու մաղթանքներ միջազգային մրցահարտակներուն վրա։ 2025 թվականի հունիս 15-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 3-րդ գումարման 4-րդ նստաշրջանը։ Նիստը բացավ ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան, շեշտելով բահուն խորհրդանշական բնույթը։ Նիստի առաջին բաժնին մեջ իր խոսքի ընթացքին ան ընդգծեց, որ կշարունակեն բարձր պահել ազգային ինքնիշխանության ձայնը խաղաղ եւ հետեւողական աշխատանքով։ Նախագահը կարեւորեց օրագարկի հարցերը, որոնք ուղղված են պետականաշինության գայուն եւ շարունակական ամրապնդման։ Նստաշրջանի առաջին բաժնի ընթացքին նոր պատգամավոր ընտրվեցավ Արցախցի Էդիտա Բեկլարյան։ Ելույթներ ունեցան նաեւ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյան եւ այլ պատգամավորներ։ Արմենակ Աբրահամյան իր ելույթին մեջ ընդգծեց, թե Արևմտյան Հայաստանի ժողովուրդը կշարունակե իր պայքարը հիմնված պատմական արդարության, ազգային իրավունքներու վերականգնման եւ միջազգային իրավունքի սկզբունքներուն վրա։ Մենք հաստատակամ ենք մեր ընթացքին մեջ եւ չենք դանջեր, մինչեւ Արևմտյան Հայաստանը ամբողջությամբ չվերադառնա իր օրինական իրավունքին սահմաններուն մեջ։ Արցախի հարցերով ներկայացուցիչ պատգամավոր Աշոտ Հարությունյան իր ելույթին մեջ նշեց. այս հանգրվանին ժողովրդին ակնկալությունները բարձր են, կան մեծ սպասումներ եւ մենք գիտենք թե բարին պիտի գա։ Այս ուղին թյուրին չէ, սակայն վստահ ենք միասնական եւ հետեւողական աշխատանքով պիտի կարողանանք վերականգնել մեր իրավունքները եւ ապահովել արժանապատիվ ապագա մեր ժողովրդին։ Արցախը միշտ եղած է եւ պիտի մնա մեր ազգային ինքնության առանցքին մեջ։ Մեր հանձնարարությունը մշտական է թե քաղաքական, թե պատմական մակարդակով։ Թրքախոս ներկայացուցիչ Խաչիկ Հայգանյանի հանձնաժողովի անունով պատրաստված ելույթը ընթերցեց Նելի Հարությունյանը։ Նիստի ընթացքին կայացավ քվեարկություն, քննարկվեցան եւ ընդունվեցան բազմաթիվ կարևոր որոշումներ, որոնք ուղղված են Արևմտյան Հայաստանի ազգային եւ պետական շահերու պաշտպանության։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խոսնակը ներկայացուցած է շաբթվան ընթացքին տեղի ունեցած ներքին եւ արտաքին կարևոր քաղաքական զարգացումները։ Նիստի ընթացքին քննարկվեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 3-րդ գումարման 4-րդ լիակումար նիստի ծրագիրը, ինչպես նաեւ հանձնաժողովներու կատարած աշխատանքները։ Անհատուկ կերպով շեշտեց ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանի թերակատարությունը օրենսդիր մարմնի արդյունավետ գործունեության կազմակերպման մեջ։ Ելույթներ ունեցան նաև Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը եւ Հանրապետության նախագահ Լիդիա Մարգոսյանը, որոնք ներկայացուցին պետականաշինության ծրագրերն ու արտաքին քաղաքական առաջնահերթությունները։ Նիստի ընթացքին կարևորվեցավ նաև միջազգային ներկայացվածությունը։ Հատուկ շնորհակալություն հայտնվեցավ Հարավային Ամերիկայի պատվիրակներուն, Արժանտինի տեսփան Գիլիերմո Կարամանյանին եւ Ուրուգվայի պատվավոր հյուպատոս Պաբլո Միսակ Թայլանյանին։ Ներկայացվեցավ նաև նոր օրենսդրական նախագիծ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնատար անձանց ներդրումային քաղաքականության մասին, որ նախադեсված է իբրև կարևոր քայլ ուղղված տնտեսական զարգացումին եւ կառավարման թափանցիկության ամրապնդման։ Խոսնակի խոսքով Արևմտյան Հայաստանի Հանրապետության հաստատությունները կգործեն մեկ նպատակով՝ պաշտպանելու ժողովրդի իրավունքը ապրելու իր պատմական հայրենիքին մեջ։
Իսրայելի զինված ուժերուն կողմէ իրականացված ռմբակոծության հետևանքով Բայթում տեղի ունեցավ հայկական ալիք օրաթերթի խմբակրադան մոտ։ Բայթումի ալիքը դարածվեցավ ու վնասեց մոտակա շինություններու բադուհանները։ Փշված են նաև ալիք օրաթերթի խմբակրադան ապագիները։ Թերթի խմբակրությունը Փաստինֆոյին դեղեկացուցած է, որ որոշ ժամանակ թերթը դպակիր ձևով պիտի չարդատրվի։ Մինչև խմբակրադան շենքը վերանորոգվի, պիտի գործե միայն առցանց տարբերակը։ Հայրու թեմ իրականացված ցեղասպանության թանգարանին մեջ վերջին շաբթվա ընթացքին տեղի ունեցան 3 գիտական բանախոսություններ նվիրված ցեղասպանության պատմական, իրավական եւ մարդասիրական կողմերուն։ Բանախոսեցան Արթուր Սիմոնյան միջազգային իրավունքի նյութով, Քիթ Դեյվիդ Ուոթեմփոն ամերիկյան մարդասիրական արձագանքի մասին եւ Բազելի համալսարանի Աննիկա Տորնեն Դերսիմի փրկության ուղիի մասին։ 1915 թվականի հունիս 15-ին Կոստանդնուպոլսո մեջ Օսմանյան իշխանություններու կողմէ գախաղան հանվեցան հնչակյան կուսակցության 20 ղեկավար անդամներ, բժիշկներ, ուսանողներ, ուսուցիչներ, մտավորականներ եւ քաղաքապարական գործիչներ։ Անոնք զոհվեցան հայ ժողովրդի ազատության, ինքնորոշման իրավունքի եւ արդարության համար։ Անոնց առաջնորդ Փարամազը նախազգուշացում կդարաձեր սպասվող ցեղասպանության վտանգի մասին եւ գոչ կներ ազգային համախմբման։ 20 նահատակներու ուղին դարձավ հայ ազգային ազատագրական պայքարի խորհրդանիշ։ Անոնք կացին մահվան գիտակցությամբ ընտրելով զոհաբերությունը հայրենիքի համար։ Անոնց խաղապարները կշարունակեն ապրիլ ոգեշնչելով սերունդներ։ Փառք եւ անմար հիշադակ բոլոր նահատակներուն։ Շաբին Կարահիսարը Արեմդյան Հայաստանի քողտրիկ քաղաքն իր լերներով, քեդերով եւ պատմությամբ շադոնց ոգևորած է արվեստագետներ։ Այնտեղ են մեզ հասած են մանուշակագույն վայրի ծաղիկներ, որոնք քարնան ծաղկելով կխորհրդանշեն բնության վերածնունդը։ Այս ծաղիկները իրենց հիշողություն եւ հույս ներշնչող երանգով մեզ կգոչեն վերադառնալ արմատներուն, ճանչնալ պատմական հայրենիքը եւ բահել անոր հոգևոր ժառանգությունը։ Շաբին Կարահիսարի ծաղիկները դարձած են ոչ միայն գեղեցկության, այլ նաև անմար հիշողության եւ սերունդներու գաբի խորհրդանիշ։ Հունիս 14-ը նշանավոր է հայ աշուղական արվեստի վարպետ Սայաթ Նովայի ծնունդով։ Հարություն Սայաթյան հռչակված իբրև Սայաթ Նովա եղած է ուշ միջնադարյան հայ գրականության եւ երաժշտության առաջատար թեմք։ Ան միավորած է ժողովրդական երկարվեստն ու հեղինակային խոսքը ստեղծելով սիրո, անարդարության եւ փիլիսոփայության նվիրված երկեր, որոնք մինչեւ այսօր մաս կգազմեն մեր համասկային ինքնության։ Անոր ինքնակիր դավտար երկարանը կբահբանվի քրագանության եւ արվեստի տանկարանին մեջ Թումանյանի նվիրումով։ Այնտեղ բահբանված է նաեւ անոր կամանչան աշուղական ոգիի խորհրդանիշը։ Սայաթ Նովայի ծննդյան օրը կվերադառնանք իր մեղեթիներուն եւ խոսքին, ուր կփափախե մեր ժողովրդի սիրտը։ Հարգելի հայրենագիտներ, այսօրվան համար այսքան էինք նախատեսած։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Լավ մնացեք։